Իրավապահ մարմինները շարունակում են հետաքննել Նյու Յորքում վերջերս պայթյուն իրականացրած Բանգլադեշցի ներգաղթյալ Ակայետ Ուլայի գործը, ով երկու շաբթի օրը փորձել էր Նյու Յորքի ամենաաշխույժ Times Square հատվածում իրականացնել ահաբեկչական գործողություն, ինչը սակայն ձախողվել է։ Իրավապահների կարծիքով նա գործել է միայնակ։ Ահաբեկչության մեջ մեղադրվող անձը իրավապահների տեղեկությամբ ոգեշնչված է եղել Դաեշի գաղափարախոսությամբ և քարոշչությամբ։ Իրավապահներին հայտնել է, որ ահաբեկչությունը իրականացրել է ի պատասխան Դաեշի թիրախների ամերիկյան հրթիռակոծումներին։ Նամիացյալ նահանգները ներգաղթել 2011 թվականին F4 վիզայով, որը հնարավորություն է տալիս ընտանիքի անդամներին օրինական կերպով ներգաղթել ԱՄՆ։ Սա այն վիզայի տեսակներից է, որը թիրախավորել է գործող վարչակազմը։ President's policy has called Նախագահը կոչ է արել վերջ տալ ներգաղթի շղթային, որը թույլ չի տա նման կերպ ներգաղթել ԱՄՆ։ Նախագահը շարունակելու է ջանքեր գործադրել ներգաղթի ոլորտի բարեփոխումների ուղղությամբ, եւ շղթայական ներգաղթի վերացումն այս գործընթացի մի մասն է։ Ահաբեկչի ընտանիքը ցավ է հայտնել կատարվածի կապակցությամբ։ Նրանք այժմ հարցաքննվում են իրավապահների կողմից։ Հայտնի է, որ Ուլայի կինը, ում ևս հարցաքննում են իրավապահները, չի եկել նրա հետ Միացյալ Նահանգներ։ ԱՄՆ-ում Բանգլադեշի դեսպանությունը դատապարտել է ահաբեկչական գործողությունը եւ հայտարարել, որ մեղավորը պետք է պատասխանատվության ենթարկվի։ Իսկ այդ ընթացքում Ուլայի Բրուքլինյան թաղամասի բնակարանում շարունակվում է հետաքնչական գործողություններ իրականացվել։ Տեղի բնակիչներից մեկը ասում է, որ որևէ կասկածելի երևույթ չեն արձանագրել։ It was a quiet neighbor. We had no issues with him. Նախ ընտրահարույց հարևան չէր, որևէ մեկի հետ խնդիր չուներ։ Զբաղվել է իր առօրյա խնդիրներով։ Ինձ թվում էր, որ նա համեստ երիտասարդ է, շատ չշփվող։ Պայթյունից հետո վնասված կստացած ահաբեկչին տեղափոխել են Մանհեթենի հիվանդանոցներից մեկը։ Այստեղ են տեղափոխվել նաև 3 այլ տուժածներ, ովքեր ստացել են թեթև վնասվածքներ։ Բնակիչներից ոմանք վախեցած են տեղի ունեցածով։ The fear is always present with us. Վախը մշտապես ինձ եւ Նյու Յորքում բնակվող այլ մարդկանց հետ է։ Չգիտես ինչ սպասես ամեն վարկյան։ Երկու շաբթի օրվա ահաբեկչական գործողությունն արդեն երկրորդն է վերջին 2 ամիսների ընթացքում։ Վերջին 23 տարում սա առաջին դեպքն է, երբ ահաբեկիչը թիրախեր ընտրել Նյու Յորքի մետրոն։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։